Բարի օր, ամեկ պլյուսի եթերում քո աչքերով հավելվածն է։ Ոչինչ չի կարող խանգարել մեր ակտիվ մասնակիցներին ներբեռնել իրենց տեսածն ու ֆիքսածը, նույնիսկ ցուրտն ու նախատոնական իրարանցումը։ Այնպես որ մենք մեծ սիրով զերուշադրության ենք ներկայացնում նրանց նյութերի հիման վրա կառուցված ֆոտոշարքը, ինչպես նաև տեսանյութերը։ Սկսենք ձմեռային թեմայով։ Այս լուսանկարի հեղինակը Վարսենիկն է, կադրի անունը Գեղեցկություն։ Սառած ծառեր, այսպես է կոչվում այս լուսանկարը։ Երկու կադր էլ Վովայից, բայց ոչ ավտովթարային, լուսնի խավարումը, որը տեղի ունեցավ դեկտեմբերի 10-ին։ Երկնային թեման EP Studio-ի հրաշալի լուսանկարում Ամպեր, որը հեղինակը նմանեցրել է վիշապի, իսկապես նման է։ Նույն հեղինակի կադրերից հրաշալի ծաղիկներ, որոնք ձմեռային սառաշունչը ցրում են։ Ծաղիկների թեման ռոմանի ֆոտոշարքում Վարդեր, որոնք հիշեցնում են ամառը, եւ Արևվեռնագրով ջերմություն հաղորդող այս երկու լուսանկարը։ Ռոմանը իսկապես գիտի նկատել գեղեցիկը։ Մեր լեռնաշխարը պատկերող կադրեր հեղինակը Արսենն է, Անտուն Մարթը, այսպես է կոչվում Արսենի հաջորդ լուսանկարը։ Հետաքրքիր լուսանկարներ Իսպանիայից։ Հեղինակը Արթուր Իսրայելյանն է, ծովապ, նավահանգիստ, ավազե դղյակներ։ Իսկ ահա Վարսենիկի այս կադրի հերոսը հաստատ ուրիշ հոգսեր ունի, ահազանգող լուսանկար է։ Ֆոտոշարքը եզրափակենք ուրախ կադրով, մոտենում է ամանորն ու սուրբ ծնունդը։ Անցնենք տեսանյութերին, որոնք այս շաբաթ իսկապես շատ են։ Մեր մասնակիցները ֆիքսել են մի քանի ավտովթար, ռազմիկի տեսանյութը, ավտովթար Սևան Հրազդան հատվածում։ Տխուր պատահար մեքենան օդ է բարձրացել, մանրամասները տեսանյութի ստորին հատվածում։ Հարութի տեսանյութը իրար են բախվել 4 ավտոմեքենա ճոպանուղու հատվածում։ Մեքենաների թեման Արթուր Իսրայելյանի տեսանյութում Mitsubishi Evo շատերի երազանքը։ Անանուն տեսանյութ Սվարովսկի հայերի համար վերնագրով։ Վովայի տեսանյութը լուսնի խավարում։ Եվ տեսանյութերը ավարտենք Եվրոպայի ամենաբարձր հյուրանոցի Բալիի պատկերներով, այն 185 մետր է։ Ավարտվեց այսօրվա քո աչքերովի ամփոփումը, շարունակեք ներբեռնել նոր լուսանկարներ, մենք մեծ սիրով սպասում ենք դրանց, որպեսզի կառուցենք հերթական ֆոտոպատմությունը։